Բժշկական գաղտնիքի շրջանակներում ասեմ, որ մեր համակարգը, տվյալների այս շտեմարանը վերջին տարիներին անընդհատյա ուժեղացվում է պաշտպանական հատվածով, մենք թարմացրել ենք և ավելացրել ենք նաև լրացուցիչ սերվերային պահոցներ, ստեղծել ենք նաև ուրեմն հավելյալ ուրեմն սերվերային պահոց, որը որ շատ կարևոր էլեմենտ է և ևս մի ձեռքբերում է, հաջորդիվ նաև նորից եմ կրկնում Արմեթ համակարգի տարածման համընթաց, մենք նոր կապիտալ ներդրումներ ենք անում և նոր սերվերներ ենք ձեռքբերում, ապահովելու մեր քաղաքացիների բժշկական տվյալների պաշտպանված և ուրեմն մեկ տեղում լինելու կարևոր խնդիրը։ Իհարկե ոչ, որովհետև քաղաքացին իր կամքով է ցույց տալիս իր հետազոտության ուրեմն արդյունքները, և այս հանգամանքում որևէ գաղտնիության հարց չկա։ Իր կամքով է եղել։ Իր կամքով է պատահել։ Մի բան էլի խնդրեմ, եթե կարելի է, որպեսզի դիսկուսիա չվերացվի, փորձենք հերթով, եթե կարելի է, ես պատասխանեմ հարցին, հետո ձեր հարցին, այո, եթե նույն հարցը կլինի, սիրով կպատասխանեմ։ Տեսեք, մեր հավելվածում այնպես է ձևավորված, որ այն հենց առաջին էջում ուղղակի փաստում է անձի պատվաստված ՊՇՌ բացասական տեստի պատասխանը, այսինքն այդ կանաչ ուրեմն պատուհանիկը ցույց է տալիս։ Եվ այո, քաղաքացին այդ հետազոտության արդյունքը ցույց տալով կարող է օգտվել որոշակի ծառայություններից։ Դա նույն սխեման է, ինչ որ մենք ունեինք հոկտեմբերին ընդունված ուրեմն գործատուների կողմից, երբ որ ևս ուրեմն հավաստվում է, որ անձը անցել է այս բոլոր հետազոտությունը կամ պատվաստված է։ Գիտեք, այո, համավարակը ստեղծել է մի իրավիճակ, երբ որ մենք ստիպված ենք որոշակի ուրեմն սահմանափակումների, լրացուցիչ պահանջների օգնությամբ հնարավորինս զսպել այս համավարակի տարածումը։ Եվ երբ որ դնում ենք կշերքի վրա մի կողմից հանրային առողջության կարևոր հարցը, մարդկանց կյանքի հարցը, մյուս կողմից այս սահմանափակումների անհարմարությունները, ես կարծում եմ դա իսկապես ակնհայտ է, թե հոգուտ ինչի մենք պիտի նայենք։ Հրամանով ստիպում են մարդկանց այդ տվյալները ներկայացնել պարբերաբար տարբեր տեղեր, դա օրենքով, և երկրորդը մասնագետները, իրավաբաններ այս որոշումները, այսպես որ ակնհայտ որպես հակասահմանադրական, և կարծես թե նոր հայց է պատրաստվում սահմանադրական դատարան։ Նախ ասեմ, որ սահմանադրական դատարանը դատանի որոշմամբ բոլոր կարգավորումները ճանաչվել են սահմանադրությանը համապատասխան, և որևէ այստեղ խնդիր չի առաջացել, ինչ կապված է նրա հետ, որ նոր հայցեր են նախապատրաստում, իհարկե դա մարդկանց իրավունքն է, և այստեղ որևէ խնդիր չկա, մշտապես կարող են նորանոր հայցեր լինել, նորանոր այսպես, չգիտեմ, դիմումներ լինել, որևէ խնդիր չեմ տեսնում։ Բայց նորից եմ կրկնում, նախ օրենքի շրջանակներում և ոչ միայն օրենքի, այլ օրենքից բխող ենթարենսդրական ակտերի առումով մենք որևէ դուրս այս շրջանակից որևէ սահմանափակում չունենք, դրանք բոլորը տեղավորվում են Հայաստանի Հանրապետության օրենսդրության շրջանակներում, թե բժշկական օգնության ու սպասարկման մասին օրենքի, թե համաճարակային անվտանգության մասին օրենքի, անձնական տվյալների մասին օրենքի, և նորից եմ կրկնում, երբ որ քաղաքացին որոշակի բաներից օգտվելու համար կամ իր կամքի շրջանակներում տրամադրում է այդ տեղեկատվությունը, այստեղ որևէ խնդիր, հարց չկա, և սահմանադրական դատարանը հանգեց նույն եզրակացությանը։ Մեր մեդիա